Հայաստանի մշակույթի նախարար Լիլիթ Մակունցը միացյալ նահանգներում է եւ ես այսօր հանդիպելու եմ իր հետ Լոս Անջելես Դաունթաունում են գտնվում այցելելու ենք Մոկա եւ Լակմա հայտնի թանգարանները ես շատ ոգևորված եմ այս երկու պատճառներով իհարկե որ առիթ կունենամ Լիլիթի հետ ծանոթանալու եւ զրուցելու նաեւ որ կշրջենք այս գեղեցիկ թանգարաններում միգուցե հնարավորություն լինի նաեւ մի փոքր դրանք ձեզ ցուցադրելու Մոկայում չեմ եղել խոշոր եւ հիմնական ժամանակակից արվեստների թանգարանն է շատ հայտնի։ Լավ ես։ Բաուրը Լիլիթը։ Hello. Hi, I'm Anna. Welcome to Mocha. Thank you. Anna Katz, welcome to Mocha. I'm going to show you some of our recent acquisitions to give you an idea of what kind of work the museum is collecting now. Let's head down. Not for me. Okay. A Nigerian-born artist and lives in Los Angeles. So at any given time, there's really only a few works, a small fraction. We can start to imagine things. Գործապատկանում է Ռադնի Մակվիլլան, սա իր խոհանոցի հատակի լինոլիումն է, բայց ինչքան ավելի շատ է ուսումնասիրում, այնքան այդ անձնական պատմությունը, իր կյանքի երանգները ու նրբությունները սկսում են փոխանցվել, երևակայությունը սահմաններ չունի։ And then representing it in such a functional, basic, minimal way. Yeah, in the most contemporary democratic terms possible. This kind of full organic forms. This is like the horse's rear. Միջում արեցինք թարմացնող խմիչքներ եւ այլն, առայժմ լանջ չենք անում, թե պետք հացացենք, հիմա կգնանք Լակմա, այնտեղ էլ կշրջենք եւ վերջապես կնստենք մի քիչ զրուցելու, որտեղ առայժմ այդ հնարավորությունը չեմ ունեցել։ Այսօր նախատեսված է նաեւ հանդիպում Գլենդելի կենտրոնական գրադարանում եւ վաղը կամիջոցառում Փասադինայում ծրագրված։ Էդգար ջան, դուք հասել եք, այս մուտքի մոտ եք։ Ուշեցինք փոքրիկ լանչ անել, որովհետև բոլորը շատ քաղցած են։ Get a sticker. Sticker. Yeah. We're going to destroy all the buildings on like east side of campus. These two buildings are the newest. It's like captures the moment and how interesting because his work comes from he's really influenced by like the work of Kandinsky and like the 1960s kinetic and optic art that was taking place with like patterns and shapes and perspective. So this is called Metropolis.
capitalists too from across the world. Los Angeles. Այսպեսի կյանքով ենք մենք ապրում, տեսնում եք, չէ՞։ Գիտեք, երբ ինձ տրվեց վստահության քվե, ես համարում եմ, որ նշանակումս եղել է առաջին հերթին վստահության քվե վարչապետի կողմից, ով հավատացած էր, որ ես կկարողանամ անել, ստանձնել պատասխանատվություն և կատարել որոշակի պարտականություններ։ Ամենամեծ դժվարություններից մեկը իհարկե այն ակնկալիքներն են, որոնք մարդիկ ունեն նոր կառավարությունից և այդ թվում նաև ինձանից որպես մշակույթի նախարար։ Դա շատ պարտավորեցնող է։ Սա է թերևս ամենամեծ բարդությունը, որը բոլորի ստիպում է բավականին երկար ժամանակ աշխատել, այսինքն չսահմանափակվել ջամի աշխատանքային գրաֆիկով, այլ շատ ավելի շատ ջանք և ժամանակ ներդնել, ինչին բոլորս պատրաստ ենք և անում ենք դա ամենայն պատասխանատությամբ ու սիրով ենք անում։ Ոգեշնչող առաջտանող ուժը նաև որն է ձեր։ Առաջտանող ուժը այն փոքրիկ հաջողություններն են, որը գրանցում ես, սկսած, չգիտեմ, երբ կարողանում ես ազատ գործիչների համար, մշակութային գործիչների համար մի բան անել, օրինակ դահլիճների, գների մասնավորապես իջեցումը որոշ չափով, շատ մեծ արձագանք ստացավ, ինչը նաև մոտիվացիա է լրացուցիչ։ Այսինքն այդ փոքր հաջողությունները, որը մտածում ենք, որ եղանակ չի փոխում, ոչ փոխում է, և առաջին հերթին այն մարդկանց համար, ովքեր տանում են այս պրոցեսը գործընթացը, շատ մեծ մոտիվացիա է։ Ձեզ վրա նաև պատասխանատվություն է դրված փոխելու այդ կարծրատիպերը և նաև կարծրացած աշխատաոճը և այդ ամբողջ համակարգը, դա ես չեմ պատկերացնում ինչ ծավալի աշխատանք է և ինչ նաև բնավորության հատկանիշներ է պահանջում, այդ առումով ինչ խնդիրների առաջ է կանգնում։ Շատ հետաքրքիր գործընթաց է հիմա գնում այդ առումով, որովհետև սկսած նախարար և նախարարության աշխատողներ փոխհարաբերությունից, աշխատելու ոճից, չգիտեմ, խոսելու, հաղորդակցելու ոճից, ամեն ինչ փոխվել է իհարկե։ Նախկինում մի բան է ընդունված եղել, հիմա մի փոքր այլ է, ամենահասարակ, ամենատարական բաներից, չգիտեմ, որտեղ ես նստում, ժպտում ես, չես ժպտում, մի խոսքով, շատ բան է, այդ առումով շատ բան է փոխվել։ Ինչ վերաբերում է կառուցվածքային առումով հենց նախարարությունում, այո, շատ բան կա փոխելու և հիմա նույն էլի աջակցություն ցուցաբերող մի խումբ երիտասարդների կողմից, ովքեր կատարում են մենեջմենթի կառուցվածքային նաև փոփոխություններ, աուդիտ են անում, որի ընթացքում մենք փոխում ենք նաև կառուցվածքը, շատ հետաքրքիր ուղություններով փոփոխություններ են սպասվում։ Շատ խոսվեց ձեր բնակավարին մոտ լինելու կամ տարիքի կամ փորձի հետ կապված։ Գիտեք, բնավորությամբ այնպեսին եմ, երբ ինձ թերահավատ են մոտենում կամ չգիտեն, ասում են, որ ինչ-որ բան չի ստացի անել, ես ամեն ջանք ներդնում եմ, որպեսզի ապացուցեմ, որ անհնար ոչինչ չկա, կարող է ինչ-որ փուլում ինչ-որ բաներ դժվար են, բայց դա ոչինչ չի նշանակում, ամեն ինչ հնարավոր է։ Ինչ վերաբերում է տարիքին, ինչու՞ չէ սեռին, պետական ապարատում գործունեության փորձի պակասին կամ բացակայությանը և այլն, յուրաքանչյուր մարդ սկսում է ինչ-որ փուլից և կարծում եմ հատկապես այս փուլում շատ ավելի շատ այլ արժեքներն են կարևոր և արժեքներով ու սկզբունքներով առաջնորդվելով առաջնորդվելն է կարևոր այս բանը։ Մնացածը պետական ապարատում աշխատելը ձեռք բերելով է, յուրաքանչյուր մարդ յուրաքանչյուր պետական աշխատող մի օր սկսել է այդ ճանապարհը, այո, սկսել է ինչ-որ ձևով այդ ճանապարհը։ Հանգիստ եմ վերաբերում բոլոր քննադատություններին, մտածում եմ նորմալ է, շատ տարբեր մարդիկ կան, տարբեր մոտեցումներ, տարբեր կարծիքներ, բայց եւ նաեւ իմ աշխատելով նույնպես պետք է ապացուցեմ, որ անհնար ոչինչ չկա։ Հետաքրքիր ժամանակների ականատես ենք դառնում, որ փոխվում է կարծես այն նկարագիրը հայի, որը օրինակելի է, որին ձգտում ես, և այդ բարոյական չափանիշներն են կարծես փոխվում։ Այսօր ավելի կարևոր է դարձել, առավել քան երբևէ կարևոր է դարձել մեր ազնվությունը, մեր արդարության հետ կապված պատկերացումները, մեր բարոյական կերպարը, և ես շատ ուրախ եմ, որ կառավարության անդամները այսօր այդ բնութագրին համապատասխանում են, այդ կերպարի ներկայացուցիչներն են։ Ինձ թվում է, այսօր ինչպես դուք նշեցիք, կարևոր է
շեշտադրումները, թե ինչպեսի շեշտադրումներ ենք անում, ինչ նպատակ ենք դնում մեր առջև եւ ինչպեսի Հայաստան ենք ուզում, ինչպեսի արժեքներով Հայաստան ենք ուզում տեսնել։ Երբեք ժողովուրդը իրեն այսքան մոտ կառավարությանը եւ վարչապետին, երբեք մենք այսքան մեզ մոտ չենք զգացել եւ դա է ամենակարևորը ինձ թվում է։ Դա է, որ դարձնում է մեզ ամբողջությամբ մի օրգանիզմ, մի աշխատող ուժ։ Ես կարդացի միտեղ, որ առավոտյան 5-ին արթնանում եք, գիշերը 11-ին նոր հասնում եք տուն։ Ինչն է ձեզ օգնում ձեր ֆիզիկական նաև այդ ուժերը պահպանել եւ այդ ռեժիմը պահպանել այնպես, որ արդյունավետությունը աշխատանքի չտուժի։ Այս պայն միայն կասեմ, որ տարիքս է, այնտեղ որ անհրաժեշտ է, դա ու բոլորս ենք այդ ռեժիմով աշխատում, ոչ միայն ես, ամբողջ կառավարությունը հենց այդպեսի ինտենսիվ արտակարգ ռեժիմով աշխատում է։ Սա է տարբերակը, սա է այս, սա ենք այս պահին լուծում տեսնում, մանավանդ եթե ուզում ենք, որ փոփոխությունները մի փոքր ավելի արագ լինեն, քան բնականին են, ուրեմն պիտի այսպես աշխատենք, առնվազն գոնե որոշ ժամանակ սկզնական։ Դե Աստված ձեզ ուշ տա, ուրեմն։ Բոլոր նախարարություններում ցանկացած ոլորտում, բոլոր անխտիր, կան հսկայական խնդիրներ։ Չկա որևէ թուղթ, որ մենք այսպես ուղակի ընդրովի վերցնենք եւ այդտեղ չլինի առնվազն մի քանի խնդիր, 1-2 խնդիր։ Չկան այդպիսի բաներ։ Այսինքն հիմա շատ կարևոր ենք համարում առաջին հերթին հայաստանյան ներքին եւ նաեւ կառուցվածքային առումով խնդիրների լուծումը, ինչպես նաեւ առաջիկա խորհրդարանական դրություններին պատրաստումը։ Նախ առաջնորդ ողջունեմ ես ժողովրդին, շնորհակալ եմ ձեր ներկայության համար, ձեր աշխատանքային օրվա մասին։ Աշխատանքային օրը սկսվում է շատ վաղ, ինչպես եւ կառավարության բոլոր անդամներին այս օրերին։ Ancient monuments are not destroyed. Preservation of cultural heritage and especially the monuments in Armenia is one of our priorities. It's like it's on the top. Այդ խորհրդատվական մարմինը պետք է ներկայացված լինի մշակույթի առանձին ոլորտների, արվեստի առանձին ոլորտների ներկայացիչներով, ուրեմն յուրաքանչյուր ոլորտից 3-4 հոգի, որոնք եւ ներկայացնելու են եւ պնդելու են եւ տանելու են այն գրաքննադատի դերը եւ ներկայացնում են այն առաջարկները, որոնք բխելու են հենց հայկական հայ մշակույթի շահերից։ Բայց քարոշչության իրավունք ունեք։ Եթե նա վատ գործ անում, դուք էլ իրավունք ունեք ասել, որ դա վատ է, դա էլ ազատ է։ Ես չեմ ներկայացնում որևէ շահառուն։ Որևէ մշակութային շահառուն չեմ ներկայացնում եւ հետեւաբար այդ որոշումները հանրաշխարհի հետ կապված, որոնք պետք է լինի, պիտի լինի հանրային, այսպես ասած, հանրային տեսակետի, հանրային մոտեցումների հիման վրա։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ ինձ հյուրընկալեցիք ու նաև այն հսկայական գործի համար, որ անում եք այստեղ, հայկական գրականությունը, հայ գրողներին եւ հայ արվեստի մշակույթը առաջ տանելու, քարոզելու համար։ Ուրեմն շուտով կհանդիպենք Երևանում, հանդեսի հետ կապված խնդրին կապաստանել։ Ձեզ էլ շնորհակալություն։ Այսօր հունիսի 30-ն է, մենք Փասադինա քաղաքում ենք, գնում ենք Նուր համալիր, որտեղ կազմակերպվել է հավաքույթ Հայաստանի մշակույթի նախարար Լիլիթ Մակումցի այցի կապակցությամբ։ Not only we, but the entire world noticed that there was something going on in Armenia that we always knew was there, but were kind of too afraid to really, really live up to until April. Before she became the Minister of Culture on May 12th, she was a professor at the Slavonic Russian Armenian University for many years in Yerevan. She has a PhD in philological sciences. She's been an activist for democratic change for many years. She was a contract specialist for the International Peace Corps. And we're very happy to be hosting her here in LA for this first visit as a minister. And so please welcome Minister Mankunz. A couple of times we used the word dream. They did not take it seriously. What is it, dream? What is it, what are you talking about, dreaming? And but this revolution, actually the velvet revolution that nobody believed in, was based on the dream and on the aspiration to achieve that dream. So the same way we're continuing now currently pursuing that dream, which is not about physically and institutionally changing, but just the power of the government with people, replacing them with the other people, but also continuing the struggle and the pursuit of dream on the content level. If we can
culture, creativity, and IT together, I think we're going to have a really, really great result, not only in Armenia, but across the world. Կարճատև էր, բայց վստահ եմ ինչ-որ նպատակներ ունեիք ձեր առջև դրված, ինձ հետաքրքիրը հասցրեցիք այդ ամբողջը անել։ Այցելությունը իհարկե շատ կարճ էր, գիտեք, երկու օր ընդամենը, եւ այն ծավալով, որ ցանկանայի հանդիպել համայնքի ներկայացիչների հետ, իհարկե այդ ծավալով չստացվեց, բայց համոզված եմ, որ առաջիկայում դեռևս հնարավորություններ կլինեն։ Նպատակներից մեկը, ինչպես գիտեք, հանդիպելն էր համայնքի հետ, ծանոթանալը համայնքի հետ եւ այն հնարավոր տարբերակները համագործակցության քննարկելը, որոնք առաջիկայում կհանդիսանան, ինչպես նաև տեղեկացնել, թե կառավարությունը ու մասնավորապես մշակույթի նախարարությունում ինչ գործընթացներ են տեղի ունենում, ինչ ռազմավարություն ենք որդեգրել, ու նաև ներկայացնելու, որ մենք բաց ենք եւ շատ ուրախ կլինենք, եթե ապահովենք կամուրջ Թուրք եւ Հայաստան մշակութային օջախների եւ ներկայացիչների միջեւ։ Ուրախություն ինձ նաեւ այսօրվա, թե երեկվա, թե այսօրվա հանդիպման արդյունքում, հանդիպումների արդյունքում եղան առաջարկներ մասնավորապես փորձագիտական մակարդակով խորհրդատության եւ իրենց նպաստ ունենալու առումով, դասընթացների կազմակերպչական առումով, ինչպես նաեւ ֆիլմ ոլորտի հետ առնչվող խնդիրները հաղթահարելու հետ կապված որոշակի պայմանավորվածություն ձեռբերվեց։ Կարծում եմ հաջողված էր այս առումով նախնական այդ տպավորությունը։ Ես ձեզ հաջողություն եմ մաղթում, ուր քանի անգամ նշել եք, ես հուզվում եմ, երբ դուք ասում եք, որ դուք կարծես այդ, ինչպես եք ասում, մահապարտների ջոկատ, ես ավելի շատ ձեզ տեսնում եմ որպես ժողովրդի կողմից սատարվող հերոսների խումբ։ Չէ, դա կատակ եմ անում իրականում, այդ առաջին շաբաթվա ընթացքում էր, բոլորս զգում ենք այդ մեծ պատասխանատվությունը, առաջին շաբաթ ուղղակի այդպես կատակում էի, հիմա համոզված եմ պարզապես, որ այլ ելք չկա, քան հաջողել այն ամենում, ինչ անում ենք, որովհետև անում ենք դա իսկապես մեծ նվիրումով։ Վերջին գնալու ենք Վահեի ստուդիո, պայմանավորվել ենք արդեն։ Սեպտեմբերի 16-ին Element Band-ի համերգին ենք։ Հեսա կարծեմ բազմաթիվ ժամանակ է։ Լիլիթ Մակունցի կարճատև այցելության ընթացքում մենք բավականին շատ ժամանակ անցկացրեցինք իր հետ, շրջեցինք Լոս Անջելեսում, թանգարաններ այցելեցինք, մասնակցեցինք հավաքներին, լսեցինք հարց ու պատասխանը, զրույցը, կադրից դուրս շատ բան ուսումնասիրեցինք, եւ ես ուզում եմ իմ անձնական կարծիքով կիսվել ձեզ հետ։ Շատ տպավորված եմ, շատ հանգիստ եմ, որ մեր կառավարության ներկայացուցիչը Լիլիթի պես մարդ է, նախ եւ առաջ շատ կիրթ, շատ պատրաստված եւ արտակարգ անձնավորություն է։ Եվ ամենից շատ ինձ տպավորեց իր վճռականությունը եւ պատրաստակամությունը անել առավելագույնը Հայաստանի բարօրության համար։ Ես համոզված եմ, որ Լիլիթ Մակունցի լուման հսկայական է լինելու Հայաստանը քաղաքակիրթ երկիր դարձնելու գործում։